Sizin çıkarsan sabah gelip başlayalım. Դու ես ասում, ենք մենք պետք է հարցնենք։ Հետո խոսելուց մի քիչ հարգանք ունեցի լակոտ։ Չհասկացա, ուրեմն ես լակոտ եմ, հա ավակ։ Լմետ քեզ հավակի արա։ Հանգիստ մնա տեղում, Մարկո։ Կարիք չկա։ Դու ինձ ինչ-որ բան էիր ասում, Սևակ։ Հա, բան էի ասում։ Et դուք ինձ հարգեք, որ ես էլ ձեզ հարգեմ։ Ավակ, ուրեմն ես քո համար լակոտ եմ, հա՞։ Սևակ, վերջացրու։ Ախոսի, թողնացի թե թեթևաստի տեսնենք հլա ինչ ա ուզում։ Ես ի՞նչ ես անում, արա գժվել ես դու։ Իսկ ես ի՞նչ ա տվում, ի՞նչ եմ անում։ Զենքը դի չսրարա։ Ինչի՞, կկրակես Մարկո։ Կալողը։ Ուստեղ է զենքը։ Քո հետ եմ։